այս մի քանի օրի Խանդրուլատրելի է ցանկացած մի իրավիճակ, երբ ոստիկանության և առհասարակ իրավապահ մարմնի ներկայացուցիչների նկատմամբ կիրառվում է ուժ և չեն ենթարկվում իրավապահների օրինական պահանջներին, դա մեկ որպես գնահատական։ Երկրորդը, ստեղծված իրավիճակը իրոք մտահոգիչ է և 2018 թվականի մայիսից հետո երևի թե առաջին նման դեպքն է և պետք է ամեն ինչ արվի, որպեսզի մի կողմից պաշտպանվի մեր քաղաքացիների շահերը և երկրորդ կողմից ապահովի օրենքի անվերապահ կատարումը։ Իմ հիմնական այցելության նպատակը դա է։ Հիմա մենք բոլորս գնալու ենք մարզպետարան, հասկացնելու ենք խորհրդակցություն մարզպետի և համայնքի ղեկավարների մասնակցությամբ, ինչպես նաև իրավապահ համակարգի ներկայացուցիչների մասնակցությամբ որոշելու ենք մեր հետագա անելիքները և կարծում եմ, որ այսօր այդ հարցի լուծումը վերջնական կտրվի և մենք կվերադառնանք մեր նորմալ բնականոն կյանքին, մենք ասելով միջևանցիներ։ Իսկ ինչ լուծում պիտի պետք է տրվի։ Գիտեք ինչ, մինչև խորհրդակցությունը չլինի և որոշումներ չկայացվեն, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Ես հիմա ձեր թույլտվությամբ գնամ մասնակցեմ խորհրդակցությանը, հետո ստեղ ենք լինելու, էլի կզրուցենք։ Շնորհակալություն։ Այո։